Բայց ձեզ աղբերներ ձեր հետ է Գագիկը, ես նոր կանալ բացող եմ, նոր եկեմ, սենց ասաց։ Ու առաջին վիդեոս եմ հանում, ես սրանով մենակ մի բան ձեզ ցույց կտամ, թե ոնց եմ ես սարքել այս դրելը, բայց ես սրա ինստրուկցիան չեմ ասի, ես մենակ ցույց կտամ, թե ոնց է աշխատում ինքը։ Մենք սրճել կարող է ինքը, կամպյուտից էլ կարակ միասրկել, așa։ Այս միացվում ասել։ Այլ սովորական։ Մոտորը դուք կարակ գտնեք հին խաղալիքից են միջուկը դրել ես արել եմ 200 դրամա։ Ես լարն ու զայրադիշնես ոչ եմ էսի զայրադիշնիկիս եմ հանե մինուս պլյուս ստեղից եմ նայել ու կպցրել ես ցույց չեմ տալու, դե կարող եք ես չհասկացան, մի քանի մարդ կարող է լինի, որ չհասկանա էլի, ոնց ես բացատրեցի ես մենակ ցույց կտամ, թե ոնց է աշխատում։ Սպասեք։ Նայեք, այս դրելը, այսին վրատին է, սովորական վրատին է։ Ես կադրի հետևում մի քանի ասք եմ, որ եմ բացել, բայց թե հետ ոչ երևի դուք չեք տեսնին, երկու անցք է։ Հիմա այս մի հատ լացք կբացեմ։ Ես դեպինա, ալով մեծ պոխում պոզոչ է պայնի։ Սպասեք։ В общем, ես դզեցի ամեն ինչ, հիմա ես ռետինսա, ես էլ դրել է։ Օվ, լովի կտվում է։ Որևին ժնարը։ Երկար է ինքը անում, բայց թե կարևորը որ անում այդքան գործը։ Կնայելի արա, քեզ է վախան գալու։ Սպասեք։ Ոյ։ Ուրողտին հոշել է վերջի։ Նայք, ասն ձեզ ձոնիկներ ցույց կտամ ռետինից հապել ճիշտ։ Ես մի քանի հատ։ Ասել եք կարելի։ Ես հետո այդ կհակվակեմ, եթե ես վիդեոն հավաքի 10 թեկուս 10 վիդեո լայք հավաքի, ես կհանեմ այն վիդեոն, թե ոնց է էսի սարքում։ В общем, հաջողություն և պատպիսկա տվեք։ Եթե պատպիսկա տվել եք հանկարծ ձյան էլ չտակ, թե չէ դուրս եք գալու պատպիսկայից, չտակ։